Այս տարի դեկտեմբերի 16-ին մեր եկեղեցին նշեց Սուրբ Հակոբ Մծբնա Հայրապետի տոնը։ Այդ առիթով Մայրաթոր Սուրբ Էջմիածնից, Մասյացոտնի թեմի ներքին Դվին, Մրգավան, Բուրաստան, Արարատ գյուղերի Սուրբ Հակոբ եկեղեցի ներբերվեց Սրբի Մասունքարանը։ Մրգավանի Սուրբ Հակոբ եկեղեցում հոգևոր դասի հետ ներկա էր նաև թեմի առաջնորդ Տեր Գևորգ Եպիսկոպոս Սարոյանը։ Սուրբ Հակոբը ճգնավորի կյանքը գերադասել է արքունական կյանքի ճոխությունից և դարձել հոգևորական։ Սրբակենցաղ վարքի, գործած հրաշքների ու բժշկությունների համար դեռ կենդանության օրոք նրան Սուրբ և Սքանչելագործ են անվանել։ Ավանդության համաձայն Աստված մեծ շնորհի է արժանացրել Երանաշնոր Հայրապետին։ Նոյան տապանը գտնելու համար Արարատ բարձրանալիս տապանից մի մասնիկ է տրվել նրան, որը որպես սրբազան մասունք այսօր էլ պահվում է Սուրբ Էջմիածնում։ Սուրբ Հակոբը նաև ընդհանրական եկեղեցու պաշտելի սրբերից է։ Իր կյանքից, որպես Մծբնա Հայրապետի այսօրվա տոնի խորհուրդ, կարելի է տալ այն ճշմարտությունը, որ նա իր կյանքով ապրել գործել է. Խոնարհություն, համեստություն և ծառայություն։ Առաջինը ինքը, որտեղ որ ապրում էր, շատ անխաղաղ վիճակի մեջ էր, որ գալիս էր այդ խաղաղությունը բերելու, բոլոր ժողովուրդները, կրոնների մարդիկ ընդունում էին։ Այսօր էլ այդ խաղաղության ու հանդարտության հոգու կարոտը ունենք մենք այսօրով, և վստահաբար մեր ուխտավոր ժողովուրդը, որ եկել էր այդ նպատակով, իսկ որ իրենց ուխտերը կատարվի, այդ խաղաղությունը, հոգու խաղաղությունը իշներ իրենց վրա։ Սոնա Եղիազարյանը Սուրբ Հակոբ եկեղեցում տոնական պատարակի մասնակցելու համար ուխտավորների խմբի հետ Երևանից էր եկել Մրգավան։ Ավելի քան 23 տարի ուխտավորների նրանց խումբը Հայաստանի տարբեր մարզերում, գյուղերում մասնակցում է մեր եկեղեցու տոներին, ուխտավորաբար այցելում խոնարհված ու գործող սրբավայրեր։ Հավատքով և սիրով ամեն տարի գալիս ենք պատարակին մասնակցելու և ավելի զորանալու։ Միայն հավատքն է, որ պահպանում է մեզ և պաշտպանում է մեզ, և մեր ուխտերը կատարում ենք ամեն անգամ սիրով և մեծ ջերմությամբ։ Սուրբ Հակոբը, գիտեք, ասում են Նիկեայի տիեզերական ժողովում 3 սյուներ կար, որոնցից մեկը համարվում է Սուրբ Հակոբ, ուրեմն ինչքան հրաշագործ երանելի սուրբ է, որ այդքան մեծարվում էր ու սյուներ համարվում եկեղեցու։ Հետևաբար Սուրբ Հակոբի բարեխոսությունը և այս գյուղի համար, և համայն հայոց աշխարհի և Արցախ աշխարհի համար իհարկե մեծ է։ Ստվում է յուրաքանչյուր սուրբ, ով սրբերի շարքին է դասվել, զորավոր է, կարող եմ ասել, ուժը երկնային Աստծուց իրենց միջոցով փոխանցվում է դեպի մեզ։ 2013-ից մինչև 2020 թվականները Շուշիի քաղաքապետ Արծվիկ Սարգսյանը տեղահանությունից հետո հաստատվել է Արարատի մարզում։ Սուրբ Հակոբ Հայրապետի տոնին Արտաշատից է եկել Մրգավան։ Արցախից, որ արդեն տեղափոխվել եմ, բոլոր եկեղեցիները ճանապարհին եկել եմ, երկրպագել եմ, փառք եմ տվել Աստծուն, որ թեկուզ այս ձև, այս վիճակում մենք տեղ ենք հասել, և արդեն որոշ ժամանակ բնակվել ենք Մրգավան համայնքում, իմացել եմ Սուրբ Հակոբ եկեղեցու մասին, պատարակներին մասնակցում էի, անցած կիրակի, որ մասնակցեցի, Տեր Միքայելը հայտարարեց, որ մասունքը բերելու են և ուխտագնացություն ալնելու, դրա համար այսօր մեծ սիրով եկել եմ մասնակցել, մասունքը օրհնությունը ստացել եմ, և շատ ինձ լավ եմ զգում, որ ստացել եմ այդ օրհնությունը, և ուզում եմ ասեմ, որ իրոք առանց Աստծո կյանք չկա։ Մտածում եմ, որ կգա մի լուսավոր օր, որ մենք արդեն կերկրպագենք և Ղազանչեցոց եկեղեցում և ընդհանրապես Արցախի բոլոր սրբավայրերում։ Սրբազան Մասունքարանը Մասյացոտնի թեմի եկեղեցիներում մնաց մինչև ուշ երեկո, և մարդիկ հնարավորություն ունեցան ստանալ մասունքից բխող կենարար զորությունը։ Լուսինե Բալյան, Արթուր Մանուչարյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական Կյանք։